Սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությունը կողմ է սահմանադրության բարեփոխմանը։ ՍԴՀԿ 128 ամյակի նիստին կուսակցության Հայաստանի վարչության ատենապետ Նարեկ Գալստյանը հայտարարեց, որ իրենք կողմ են հատկապես խորհրդարանական կառավարման համակարգին անցնելու դրույթին։ Հիմա մեր ընդդիմախոսները անմիջապես կչարախնդան, թե իշխանությունների պատվերն են կատարում, ցանկանում են նպաստել նրանց վերարտադրվելուն։ Կպատասխանեմ հայտնի քաղաքական գործիչներից մեկի խոսքերով՝ մի ջղաձգվեք։ Երբ հնչակյան կուսակցությունը հայտարարում էր ապագա անկախ Հայաստանում խորհրդարանական կառավարման ձև ներդնելու իր համոզման մասին, դեռևս 19-րդ դարի վերջերին ոչ այս իշխանությունները կային, ոչ էլ առավել ևս քննադատները։ ՍԴԿ-ն ողջունում է նաև նախագահի բիզնեսը քաղաքականությունից տարանջատելու որոշումը և կարծում, որ գործընթացը պետք է շարունակվի։ Բացի այդ, Նարեկ Գալստյանը համոզված է, որ Հայաստանին անհրաժեշտ է ոչ թե անձի, այլ համակարգի փոփոխություն։ Ըստ նրա, մեկ սյան վրա հիմնված կառույցը կենսունակ չէ։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը խորապես համոզված է, որ երկիրը ճգնաժամից հանելու միակ միջոցը համակարգային փոփոխություններն են։ Հիմա շատերի մոտ հարց կառաջանա. Որն է այդ համակարգը, անձերը պետք է փոխվեն։ Լավ, անձեր են կերտում համակարգը, բայց 90-ականներից սկսյալ քանի նախագահ, վարչապետ, նախարար փոխվել են ու կփոխվեն դեռ։ ՍԴԿ-ն Լիբանանի խորհրդարանում խմբակցություն ունի, մինչդեռ Հայաստանում անցած խորհրդարանական ընտրություններին չի մասնակցել։ Հենց այդ պատճառով կուսակցությունն անցնում է հրապարակային գործողությունների, հանրահավաքների ու երթերի։ Զորափարյան Հարութ Հակոբյան, ժամը լրատվական։